Հող հաղաղության, ով Քրիստոս, փրկիչ մեր, ամրացրու այս ընտանիքը նորաստեղծ, պարգևի սեր ու համերաշխություն, քաղցրացրու միությունը այս, օրհնի նրանց, և երկնքի աստղերի, ծովեզերքի չափ բազմացրու սերունդը նրանց, որ յոթը որդով սեղան նստե, և լույսի ու ջերմության մեջ երջանկանան, քո բարեկչությամբ խոնորեցրու նրանց, որ պահեն պատվիրանները և խոսքը ճրագ դառնան իրենց ոտքերի համար և լույս ճանապարհի, որով կընթանան կյանքի ընթացքում։